Bidis kusink mer norser dolotunetta, salmos karasun irguyev karasun yereken. Yvasur anuna bidiela, ov im hokis. Ov im hokis. Kanibur ais irguka, vochbanki salmos neren. Yvieske horim vor hostere garevor, dushmarjunerev kachalerutunga mezi hamar. Uzetsi ais irgu salmosnere serdel, mikani darter pancharnerov. Անցնաբես ասիգա օգնածի ինձի մարավանդ այս վերջին ամիսը ես սկսա գարտալ եւ սերդել դունը սկսան գարտալ եւ սերդել եւ խոսիր այս սամոստերուն վրա ուրեմն թարմ է եւ ձանոթ է մեզի եւ մեր սրդին վրան է այս օրեր բայց նաեւ եւ կմտածեմ իմ կյանքից եթե եդեվ նայեմ այս վերջին ասենք 10 տարիները զանազան դժվարություններուն մեջ եւ կհիշեմ թե որ մեկ հատվածները եւ փլուխները եւ քրկերը մեզի ամենին շատ օգնած է սամոսները այն քրկերն մեկն է եւ մանավանդ 42-43 գիշեմ գոր ուտը դարի առաջ գարեվոր քնությունը պիտի արներ դիգինես պիշկինքով եւ քանի որ շատ դժվար պիտի լար ադիգա Pavagan Madahok Vadzing, Inka Karasun Hing Jambet Zoma Bahutem, Badrastever Aid Haduk Knutian Hamar. Yev Gishemgor for Ein Tejvar or a run match, Mikanian Kam Gartatin Sedetsing Ice Samosa. Yev Gishemur Batgamma Kadang, Vor Mezi Pavagan Kachadrets. Yev Shidaga Ein Batgamma. Yev Ein Sorvadzner Ice Samos and Kanian Kam Vera Kagarazing, Yev Norin and Norin Mezi Oknazi. Բայց ուրիշ նմատակ մնա ունիմ, ես կխորիմ որ կարևոր է, որ իբր հավատացյալներ անգելց ըլանք և պացեն խոսինք այս նյութերուն մասին, ծավ և դարաբանք և դժվարություն, չեմ ուզեր որ խորինք որ ասիգա ամոթ նյութ մնե, որ մեգումը ծավը և հարցեր իր անձնական նյութն է և եթե մեկը հարցնե ինչպես է միշտ պետք է սա պարկասը Ոչ ես գխորեմ, որ եկեղեցին դեղն է, ուր դգարություններում նգադմամբ գրդանք խոսիլ և զիրար օգնել, և զիրարու հետ կալել այն դժվար օրերուն մեջ։ Կիտնալա, որ եթե հավատացյալներ գան, ադիգա Քրիստոսի մարմինն է, և ինչպես մեր մարմինը, եթե մեկ մասը գծավի, մյուս մասնա գաստվի, և եկեղեցինալ, եթե եղբայրը քույրը դերոճմով ծավի մեջ է, արդյունքով լեցուն, Մուստերուն սիրդերն անգը գոդրվի։ Ուրեմն գուզեմ, որ աս նյութը պերել կանոր գարևոր, նյութ մն է, որ մենք ասերտենք, որբեսի մենք ար հասկնանք, որբեսի կիտնանք, թե այն դժվարը օրերուն մեջ ինչպես մենք ա գրդանք թիմակավել, և ինչպես գրդանք ուրիշներունալ հասնիլ և ուրիշներունալ օգնել։ Գուզեմ ձեր ուշադրությունը դարձնել մի քանի գեդերու Սամոսին չկացած նախ և առաջ ասիգա Սամոս մն է։ Եվ Սամոսներուն երբ գնայինք, կտեսնենք, որ Աստուծո ճշմարտությունը մեզի գուկա մեգումը փորձարության միջոցով։ Ասիգա պատմություն չէ, ասիգա պատգամ չէ, ասիգա ճշմարտություններու ցանգը չէ։ Սամոսներուն մեջ կտեսնենք ճշմարտություն անցիմը գյանքին ընթացքին։ Հոստեղ կտեսնենք ճշմարտություն, բայց նաև կտեսնենք մեգումը սիրտը, իր հասկացությունները գրդան գսել, որ մեր քրիստոնյա հավատքի ամեն մեկ կարծես թե ամեն մեկ վարդապետությունները գրնանք գտնել Սամոսերուն մեջ։ Եվ մեր սիրտի նյութերը և հասկացումներն ալ բոլորն գրնանք գտնել Սամոսերուն մեջ։ Սամոսեր կտեսնենք ուրդախություն գա և ուրախություն և փարգություն և ծավ և այլն։ Ուրեմն գուքան Սամոսներով, Սամոսերուն, քանի որ ունենք խորհուրդներ, բայց նաև ունենք հասկացումներ։ Եվ ասիկա կարևոր հատված մն է ոչ թե միայն մեր միտքին համար, բայց մեր սրտին համար ալ։ Քանի որ ադեններ գա ծավի մեջ, երբ շիրակ բարերը չունինք, չենք գիտեր, թե ինչ պիտի ասենք մեգումը կաչրելու, կամ ծավի մեջ պիտի աղոթենք, բայց չենք գիտեր, թե ինչ պիտի աղոթենք, ինչ կրնանք ասել։ Սամոսները մեզի խոսք կուտա, մեզի բարերը կուտա, որպեսի մենք կրնանք այսպես արդահայտվել և աղոթել։ Սամոսներն են, որ մեզի օրինակ կուտան, թե ողբանքը ինչ է։ Բայց նաև Սամոսները մեզի արդոնությունը գուդան, որպեսի մենք ալ այսպես մեր սիրտը փանանք դերոջը առջև։ Ասիգա երկ մնե,
գգարտանք Սամոս 42-ը եւ դա կգսե Sons of Korah, այսինքն ասոնք բաշխումքի առաջնորդներու խումբ մնային։ Ուրեմն ասկա միան քրված մչի, ասկա միան բանաստեղծություն մչի, ասկա երկմ, Սամոսները պետք է երկեին, ասկա իրենց երկարանն է։ Երևակայ է, որ իրենք հավաքվեին դժվար օրերուն մեջ, հավաքվեցան, եւ ինչ պիտի երկեն, ինչ կնան երկել, այս այս Սամոսը երկ։ Երևակայ է, որ ցունալ ամենամութ օրերուն մեջ, գիրագի արդուե եւ սիրտ չունի սեգացի երթալու, եւ ինչու երթամ, եւ ինչ պիտենեմ։ Եվ փանմուտ չունիմ դալի, եւ չեմ ուզեր, որ մեգումը դեսնել։ Վերջին վարգանին գսես կարևոր է, որ երթամ եւ գերթաս, եւ ուշ կու քաս երևը գնստիս, եւ գխորիս, որ պատկամը չի վերցացած, արակմը դում պիտի երթաս, քանի որ բարապ կսկաս, որ գոդրված կսկաս։ Բայց երկեցողության ժամանակ երևակայ է, որ քու շուրջդ ունիս հավատացյալներ, բարեկամներ, դարեկոտներ, բզիկներ, զանազան անցիկ, որ բարձրացան գերքեն, գպարապանեն Աստուծո, իր սկանչելի նգարակիրին և քորձերուն նգատմամբ։ Եվ թուն ինչ գնես, մդիկ գնես։ Եվ մդիկ գնելով թունալ կկաչլերվիս։ Եվ պարապանության երկել գերքենք, այո գերքենք Աստուծո զինք պարապանելու, բայց նաև կաչլերանք մգա, որպեսի այն անսը, որ դխուր է իննալ գմխի թարվի, չէ, և խաղաղություն գրնա աստանալ։ Եվ վերջի վերջո, ասիկա հադուկ Սամոս մնի, ասիկա տասերգության Սամոս մնի, ասիկա ուծությանացնելու Սամոս մնի, որպեսի սորվինք, ուրեմն ասիկա մեր միտքին համար է, ասիկա մեր սիրդին համար է, որպեսի մենք ասորվինք ողբանքի մեջ, ինչպես պետք է վարվինք։ Եվ նաև ասեմ, որ այս երկու կգավված են իրարու, 42-43, 42-ին դագը բզի քրություն մգա, 43-ին դագը ադ քրությունը չի գա։ Ձանոտ համար մգա, 42-5, եպ կսե, ով իմ հոգիս, ինչո այսպես ես, հուսա Աստուծո։ Եվ նույնը գտեսնենք 42-11, բայց նաև գտեսնենք 43-5, ուրեմն նույն համարները գա, նույն խոսքերը գա, թշնամին գսե, ուր է քո Աստվածը, դիվա նույն համարը հաջորդ Սամոսին մեջ գտեսնենք, նույն նյութն է, նույն ողբանքը, եվ ադոր համար է, որ պիտի սերդենք երկուքը միասին։ Եվ այսօր միան երկու բաներ պիտի նայենք, առաջին ենթադրություն և երկրորդ իրականություն, քանի որ ցավի մեջ, ողբանքի մեջ ենթադրությունը կգրնանք ունենալ, ավիկա պետք է նկատենք և խոսենք այդ մասին, բայց նաև իրականությունը գա։ Եվ ենթադրությունը այս է, որ Աստուծո ներկայությունը ասել է դգարության բացակայությունը։ Մենք է թատրենք, մենք կխորինք, որ քանի որ Աստված խոս է, դգարությունը խոս պիտի չլա, դգարությունը խոս պեկ չելա։ Թուն ինչ կխորիս այդ մասին, թուն ինչ կխորիս դգարության մասին, դգարության քրիստոնեական մասին, ինչ օրինակ մետ կտկուկա, ինչ ասել է դգար ըլլա։ Հոսել գրեսնենք, որ դգարություն գա, բայց մենք է թատրենք, որ գյանքի մեջ դգարություն պեկ չէ լա։ Մենք կխորենք, որ քանի որ Աստված խոս է, ծավ և դարաբանք պեկ չէ լա, չէ։ Երևակայ է, որ բզիկմը աշագերտմը թբրոցը կխղա և մույս աշագերտները իր վարան կխնդան և իրեն ծով մը վար գզարնեն, բայց վերջը այս աշագերտին մեծ եղբայրը կուկա։ Եվ երբ մեծ եղբայրը կուկա, աբողով կսկա։ Եվ գխորի, որ քանի որ մեծ եղբայրը խոս է, մույս աշակերտները իր վրան պիտի չի քան, և իրենց են պիտի չի խոսին, և իր վրան պիտի չի խնդան, քանի որ մեծ եղբայրը խոս է։ Մենք թերևս գխորինք, որ քանի որ Աստված խոս է, այս բաները մեզի պիտի չլան, բայց ուրդեղ են արինք այդ խորհուրդը, այս խորհուրդը, որ եթե Աստված մեր հետն է, ծավը մեր հետը պիտի չլա։ Կարծես թե եթե Աստված խոս է, մեր կյանքը պիտի լա հանգիստ, թիրուն, խաղաղ, առանց ցավի, միան օրտնված, մենք կուզենք ադիգա, չէ, անշուշտ կուզենք, նկատե, թե ինչպես կաղոթես, ինչ խնդրանքներ կբերես, Աստված օգնե, շտկե, բժշկե, օրտնե հանգստություն դուր, թող լավը լա, չէ, կուզենք ասիգա, չենք սիրել դգարություն, բայց ոչ թե միան կուզենք այս խաղությունը, նաև գխորինք, որ արժանի ենք, չէ, որ իրավունք ունենք այս բաներին,
գխորինք, որ մենք աժանի ենք հանգստության եւ ուրախության եւ առողջության։ Տերևս պիտի ասես, որ այս բոլոր դարիները հավատար մորեն, ասզո արչեվ քալեցի, այս բոլոր ծևերով ասզո ծարայեցի, ես աժանի եմ։ Եվ ատկե ավելի քեշնագա, որ մենք գխորինք, որ Աստված բարդական է դալ այս բաները մեզի։ Դարոնակ չէ ադիգա, պիտի խոստովանենք, որ սխալ կերպով կմոտենանք Տերոջը առջև, ուրտեղ են խորեցանք, որ եթե Աստված հոս է, ծավ և դարավանք ոն պիտի չլա։ Ասիգա մեզի պետք է արդնցնե, ասիգա մեզի պետք է արդնցնե և բադրաստ է, քան որ իրական դժվար օրեր գուկավոր, և եթե այս ենթադրության մասին չի խոսենք և չի շտկենք, պատրաստ պիտի չլանք։ Մենք խորենք, որ Աստված անշուշտ և անմիջապես պիտի քա և պիտի ազատե մեզի։ Բայց ուր կնկատես ադիգա ասո խոսքեն, քանի որ թեև ադ է ենթադրությունը, որ Աստված ներկա է և դժգարությունը բացակա պետք է լա, իրականությունը այս է, որ դժգարությունը ներկա է և ադներ Աստված բացակա։ Մենք գուզենք, մենք խորենք, մենք արժանենք, որ Աստված մեր հետ է պիտի լա, և ծավ և դարաբանքը պիտի չլա անշուշտ։ Բայց ադոր դեղը օրեր կունենանք, որ դժգարությունը ծավը հոն է, ներկա է, և կարծես, թե Աստված հոն չէ։ Պիտի կարճադրեմ, որ բաց ասո խոսքը և միասին կարդանք։ Եվ տեսնենք, թե ինչ կսե դժգարության մասին։ Տեսնենք, թե ինչ կսե Աստծո մասին, Աստծո ներկայության մասին, կամ բացակայության մասին։ Դժգարություն հոս է, ներկա է։ Եվ այսօրվա համար միայն մեկ դժգարության պիտի նայենք, և կան անգամ երկրորդը։ Առաջին դժգարությունը այս է. Թուրսեն գուքա, իր թշնամիներեն գուքա, 42:9, վերջը 43:2 գսե թշնամիներես, դասերորդ համարը գսե հագարակորդները, առաջին համար 40-երորդ Սամոսը գսե անասված ու անպարիշները, ով են ասունք, գսե նենք հավոր և անարդար անցիկ են, գուքան և գխոսին և ջնջում գպերեն քրողին գյանքին վրա, և ինչ կնեն, գծաղրեն իրեն, ինչ կսեն, ուր է քո Աստվածը, գրեցնես ասկա 42:3, գսե ծորեք ու քիշեր արջուկներս ինձի հաց եղան, որովհետև ամեն օր ինձի գսեն, ուր է քո Աստվածը։ Եվ նույնը կգարթան 42:10, նորեն հոնը, նորեն այս թշնամիները գուքան, և ծեով մը ծաղրանքի հոգիով գսեն, ուր է։ Ինքը քիդեր, որ գարդես թե Աստված հոս չէ, ինքը իր ողբանքի երկը գերքեր գոր, ինքը մեներք մը գնեք, որ արջևը եկ գարդես թե եդևը թշամիները իրենգա գերքեին գոր, ինքը իր սիրդը կպանագոր ասսո արջև, պայց գարդես թե եդևի ներն ալ գերքեն գոր և գսեն գոր, ուր է կու ասվածըդ գսեն գոր։ Եվ ադիգա ոչապ իրեն ալավելի ծավ գպերե, դխրություն գպերե, դգարություն գպերե, քանի որ նորեն գհիշե, որ դգարությունները ներկա են, և գարձես թե Աստված ներկա չէ։ Եվ քալանքը պիտի շարունակենք, և պիտի տեսնենք ուրիշ ինչ դգարություն գա, և պիտի տեսնենք, թե հույսը ուր է այս Սամոսերուն մեջ։